Նիկոլ Փաշինյանի և Ղամ Ալիևի Էնթոնի Բլինքենի երկկողմ հանդիպումը սկսվեց Երևանի ժամանակով 4:00-ից։ Հայկական կողմից հանդիպմանը մասնակցում էին Արադ Միրզոյանն ու անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Վերջին անգամ Փաշինյանն ու Ալիևը հանդիպել էին անցած տարվա հոկտեմբերի 31-ին Սոչիում Ռուսաստանի ղեկավար Վլադիմիր Պուտինի մասնակցությամբ։ Հարտակցության համաձայն հանդիպմանը քննարկել են խաղաղության պայմանագրի նախագծի աշխատանքները։ Բացի այդ, կողմերը քննարկել են տրանսպորտային ենթակառուցվածների ապահովર્ժապակումն ու դելիմիտացիան, համաձայն Պրահայում ձեռք բերված պայմանավորվածության։ Նիկոլ Փաշինյանը հաստատել է նպատակակամողվածությունը հասնելու այնպիսի պայմանագրի ստորագրմանը, որն իսկապես կերաշխավորի տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղություն ու կայունություն։ Նա խոսել է նաև Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապորինի փակման ու, ու դրա հետևանքով Արցախում առաջացած հումանիտար ճգնաժամի մասին։ Երաքողմ հանդիպումից հետո Միացյալ Նահանգների պետքարտուղարը հայտնել է, որ ինքն հավատում է Հայաստանն ու Ադրբեջանը իսկապես պատմական հնարավորություն ունեն ավելի քան 30 տարվա հակամարտությունից հետո ապահովելու կայուն խաղաղություն։ Նախորդ մի ուխանում Նիկոլ Փաշինյանը կարճատև վոդկի վրա հանդիպում էր ունեցել Ֆրանսիայի նախագահի հետ։ Այսօր արդեն համաժողովի ելույթում Ֆրանսիայի նախագահը հայտարել է, որ չի հավատում, թե Կովկասում մարտահրավերները կարող են հաղթահարվել Ռուսաստանի միջոցով։ Մակրոնը նաև հայտարել է, որ քշառունակի լինել Հայաստանի եւ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Այս այդ Փաշինյանը հանդիպել է նաև ԵԱՀԿ գլխավոր քարտուղարի հետ։ Նրան ներկայացրել է Փակ Միջանցկի հետևանքով Արցախում առաջացած հումանիտար աղետը։ Նա հայտարարում է, որ անհրաժեշտ են միջազգային հանդրության հետևական քայլեր խնդիրը լուծելու համար։ Անդրադարձել են Հայաստանում Եվրամիջյան քաղաքացիական առաքելության գործնեությունը եւ հույս հայտնել, որ այն կնպաստի քաղաղության ու կայունության ամրապնդմանը։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Եվրահանձնաժողովի նախագահի հետ, որը հայտարարել է, որ հաջորդ շփատ Եվրամիությունը 100% առաքելություն կուղարկի Հայաստան։ Ըս նրա առաքելությունը կը նպաստի խաղաղությանն ու կայունությանը։ Նրանք քննարկել են տարածաշրջանի վիճակը, Հայաստան-Եվրամիություն գործակցություն, արևելյան գործընկերության տոնտեսական ու ներդրումային պլանով Հայաստանում իրականացվելիք ծրագրերը։ Զորափարոյան ժամը լրացավ։